Կառուցիր տրված ուղին ուղայած ուղիղ։ Հիմա տես, մենք ունենք այս սև ուղիղը, եւ եթե մենք ընտրենք երկու պատահական կետ այս սև ուղի վրա, եւ կառուցենք մի այնպիսի ուղիղ, որը հավասարապես հեռացված լինի այդ երկու կետերից, այսինքն այդ ուղի ցանկացած կետ լինի հավասարապես հեռացված այդ մեր ընտրած երկու կետերից, ապա այդ ուղիղը կհանդիսանա ուղայած ուղիղ այս մեր սև ուղի համար։ Եվ նաեւ այդ ուղիղը կհանդիսանա միջնուղայած եւ կիսորդ այդ մեր երկու կետերով կազմված հատվածի համար, սակայն մեզ դա այստեղ այդքան էլ պետք չէ։ Այստեղ մեզ ուղղակի պետք է կառուցել այս մեր տրված ուղին, այս սև ուղին, ուղայած ուղիղ։ Դե մենք հիմա արի ընտրենք այդ երկու կետերը։ Առաջի կետը այս կարմիր կետն է, որը հիմա այստեղ ցույց կտամ, այս է, եւ արի այնպիսի շրջանագից գցենք, որի կենտրոն այս կարմիր կետն է, այսպես։ Հիմա արի վերցնենք երկրորդ կետը, այն կետը, որտեղ այս մեր շրջանագիծը հատում է այս սև ուղիղը, այս է։ Ճիշտ է, այս մեր շրջանագիծը երկու կետում է հատում այս սև ուղիղը, սակայն մենք վերցնենք այս կետը, այս երկրորդը։ Եվ հիմա կկառուցենք այնպիսի շրջանագիծ, որի կենտրոնը լինի այս կապույտ կետը, իսկ շարավիղը այս կապույտ և կարմիր կետերով կազմված հատվածը։ Մենք հիմա արդեն գծեցինք մեր այդ երկու շրջանագծերը, և այդ երկու շրջանագծերը մեզ տվեցին երկու կետ, այս է, սպասիր, գազարագույնով ցույց տամ, այս է, և այս է, որոնք հավասարապես են հեռացված այդ մեր նախապես ընտրած կետերից, այդ կարմիր և կապույտ կետերից։ Ուրեմն, եթե մենք ուղիղ կառուցենք, որը կանցնի այս երկու գազարագույն կետերով, ապա այդ ուղիղը կհանդիսանա ուղայած այս մեր սև ուղի համար։ Դե արի գծենք այդ ուղիղը, այսպես։ Հիմա այս գազարագույն ուղիղը ուղայաց է այս մեր սև ուղին, այսքանը։